Սպիտակի բնակչին հենց քաղաքապետարանի մուտքի մոտ ենք հանդիպում։ Մտահոգություններ ունի լսածի մասով։ Սպիտակի բժշկական կենտրոնն առաջիկայում վերապրոֆիլավորվելու է եւ սպասարկելու կորոնավիրուսային հիվանդություն ունեցող մարդկանց։ Այստեղ անվանածոտ հիվանդ ծանր մարդկանց ոնց հասցնեն առաջի հերթին վանածոտ շատ զոռ է։ Մասնագետեն շատ վստահում ենք, օրինակ իմ մաման, իմ պապան ճնշումով հիվանդ ունեն։ Ես մինչև կիրովական վանածոտ հասցնեմ հիվանդներին, իրանց հարցը ոնց պետք է լինի։ Իրանք իրաց մասին են մտածում, ժողովրդի մասին չեն մտածում։ Սպիտակցիները բողոքում են, որ իրենց սպասարկող միակ հիվանդանոց այլևս չեն կարողանա գնալ, սակայն դիտարկումը, թե նրանց համար հասանելի կլինեն մարզի այլ հաստատությունները, ինչպես խոստացել են պատկանայրերը, պարզվում է այնքան էլ սպիտակցիները միանշանակ չեն ընկալում։ Մարդկանց կարծիքով հաշվի կառնի։ Հիվանդը, վատ հիվանդ է, ոնց հասնի վանածոր։ Պարզավոր դժվար կլինի։ Այդ մի հիվանդանոց, ներուշ հիվանդանոց մենք։ Հա, ես էլ հաճախ գնում եմ, ես էլ հիվանդ եմ, անառողջ, պետք չի հիվանդանոց սարքեն կորոնավիրուսի։ Սպիտակի քաղաքապետը ներկա է եղել առողջապահության փոխնախարարի եւ մարզպետանի ներկայացուցիչների հետ քննարկմանը։ Սահակյանը սպիտակցիների կարծիքն ամբողջապես չի կիսում։ Մարտահրավեր է եւ մենք բոլորս միասին դիմակայենք սրան։ Այսինքն պայքարանք սրա դեմ բոլոր հնարավոր միջոցներով, մեթոդներով։ Իսկ բնակիչների մոտ կան իհարկե տարաձայնություններ կան, տարբեր կարծիքներ կան, կապված նրա հետ, որ հիվանդանոցը եթե վերապրոֆիլավորվի, նշանակում է, որ բազմաթիվ մեր այլ հիվանդություն ունեցող քաղաքացիները կամ քրոնիկ հիվանդություն ունեցող քաղաքացիները բուժօգնությունից ստացիոնար կզրկվեն քաղաքում։ Այսինքն այստեղ այդ խնդիրը կա, չնայած որ նաև առողջապահության նախարարությունը ուղիներն է ցույց տալիս, որ կարող են նման հիվանդները բուժվել Վանաձորի բժշկական կենտրոնում կամ Երևան կամ Գյումրի եւ այլ, բայց մարդիկ ճանապարհածախսի հետ կապված տարբեր խնդիրներով փորձում են առարկել։ Սահակյանը վստահեցնում է բնակիչներին հասկանում է, ըստ նրա խնդիրը ոչ թե հայրենակիցներին ու ցանկացածին օգնելու հարցն է քննարկվում, այլ անտեղյակության պահն է անհանգստացրել համաքաղաքացիներին։ Եթե մի փոքր ավելի իրազեկված լինեին մեր քաղաքացիները, տարաձայնությունները, դժգոհությունները բնականաբար չէին լինի։ Եթե ավելի շուտ սրա մասին խոսվեր, բացատրական աշխատանքներ տարվեր, որ պետք է սա, մեր երկրին է պետք, մեր քաղաքացուն է պետք, բնականաբար մարդիկ գիտակցումով կմոտնեն եւ նման խնդիրներ չեր լինի։ Իհարկե բոլորը գիտեն, որ կորոնավիրուսի վտանգը բոլորիս գլխին էլ կախված է։ Սպիտակի բժշկական կենտրոնը սպասարկում է Սպիտակ քաղաքն ու հարակից 20 գյուղերը։ Սահակյանն ի տարբերություն բնակիչների գիտի, թե ինչու հենց Սպիտակի բժշկական կենտրոնն է ընտրվել այս պահին։ Սպիտակի բժշկական կենտրոնում համալիր բժշկական ծառայություններ են մատուցում, որոնք այս որոշման հետ չեն գործի նույն հասցեում, ինչպես օրինակ ծննդօգնության բաժանմունքը կամ ակնաբուժական կենտրոնը, չնայած նրան, որ Սահակյանի խոսքով նախկինում քննարկվել է, որ ոչ բոլոր բաժանմունքները կվերապրոֆիլավորվեն, սակայն ամբողջական կառույցը կծառայի կորոնավիրուսային հիվանդություններով մարդկանց բուժելուն։ Սպիտակի հիվանդանոցը իսկապես լավն է։ Սպիտակի հիվանդանոցը հարմարավետ է, ունի տարբեր մուտքեր, կարող են իզոլացված լինել հիվանդները, հիվանդանոցը հագեցած է անհրաժեշտ բուժտեխնիկայով, կառավարված են բոլոր հիվանդասենյակները եւ սա ամենաարագ վերապրոֆիլավորվող հիվանդանոցներից մեկն է։ Անհանգստության մեկ այլ ալիք էլ տալիս է նաև մայրուղում գտնվելու հանգամանք, արտակարգ դեպքերի ժամանակ այստեղ է որ օգնության են հասնում։ Այս հարցում քաղաքապետը վարորդների կարգապահությունն է ակնկալում եւ ընդհանուր առմամբ որպես քաղաքապետ ու սպիտակցի ասում է որոշումն իրավիճակային է, սակայն սպիտակցիներին որոշակիորեն հասկանալն իր պատճառն ունի։ Համարում եմ իրավիճակային լուծում, բայց կարելի է երևի թե միջանկյալ լուծումներ էլ գտնել, որովհետև շատերը մեր բնակիչներից նաև մատնոցություն անում, որ Վանաձորում կա հին բժշկական կենտրոնը, Նարեկը, ես չգիտեմ, էլի կան, որոնք որ կարելի էր որոշակի ծախսեր իրականացնելու դեպքում հենց
որպես ինֆեկցիոն հիվանդանոց դարձնել ու չխաթարել մնացած աշխատանքները, բայց ինչևէ, այս իրավիճակն է, իրավիճակային լուծումը ես էլ եմ գտնում, որ ճիշտ արված, որովհետև մի քանի գործոններ կան, ինչի սպիտակում, ես չգիտեմ հաշվի առնվել են թե չէ, բայց ամեն դեպքում ես իմ մեջ, նաև մեր աշխատակազմի որոշ աշխատակիցների հետ վերլուծել ենք, որ ճիշտը հենց սպիտակինն է, որովհետև ամենա մոտ հիվանդանոցը սպիտակից 20 կիլոմետրի վրա Վանաձորի բժշկական կենտրոնն է, իսկ մյուս համայնքների բժշկական կենտրոնները բավականաչափ արդեն հեռու են, ու այս սպիտակի վրա կանգ առնելը կարծում եմ, որ իրավիճակին համապատասխան ամենառացիոնալ լուծումն էր, բայց կարելի էր իհարկե ավելի շուտ մտածել այդ հիվանդանոցները, շենքերը դատարկ վերապրոֆիլավորելու կամ հարմարեցնելու ինֆեկցիոն հիվանդանոց։ Սպիտակ քաղաքից 10 կիլոմետր հեռավորության վրա Ջրաշենում էլ իրենց սպասարկող հիվանդանոցի վերապրոֆիլավորվելուն երկու ձեռքով կողմ չեն ընկալում, ասում են մի տեսակ մոլորվել են։ Ուրեմն մենք բոլորս մտահոգված ենք նախ կորոնավիրուսով հիվանդների համար եւ բոլորս պայքարում ենք։ Ես կուզենայի, որ ասենք թե մեր սպիտակի հաստատությունը, բուժ հաստատությունը մնար որպես բուժ հաստատություն, որովհետեւ մարզում կան համապատասխան բուժ հաստատություններ, որտեղ չեն գործում։ Թող տանեն այնտեղ բացեն։ Իսկ մնացածը մեր ժողովրդի առողջության համար մենք բոլորս ենք։ Մենք ունենք հիվանդանոցներ, որ մարդիկ մեր հիվանդանոցը, որ մարդիկ խիստ, ասենք, օպերացիայի կարիք ունեն եւ նմանատիպ բոլոր խնդիրները։ Այդ հաստատությունը գործում է, բժշկական անձնակազմն էլ բոլորը պատրաստ են, իսկ եթե դարձնեք մեզ ավելի ծանրակ բեռնեք, մենք հասցնենք մեր հիվանդներին մարզ կենտրոն։ Սպիտակի հիվանդանոցը ես կխնդրեի, որ մնար որպես հիվանդանոց, ոչ թե ասենք թե ճիշտ է այս ամբողջ աշխարհով այս հիվանդությունը, բայց դա մյուս հիվանդներին էլ խիստ անհրաժեշտ է տարածաշրջանի հիվանդանոց։ Անպայման դժվարություն կառաջացնի, որովհետև կենտրոնում մենակ սպիտակում սպասարկում է այդ հիվանդանոցը, այդ բուժ հաստատությունը։ Դա մեծ մարդիկ անպայման չի կորոնավիրուսով, կարող է հիվանդ լինեն, կարող է իրաց բազս գան։ Զանգին հիվանդը բախում եք զանգին հիվանդանոց, որ հանկարծ չկան կորոնավիրուս գրեն մեր վրա։ Այս դրա համար։ Короче, մենք մեզի բուժում ենք, ոչ ամենաբան է դա։ Մենք մեզի մենք վապերես մեր գյուղը չի թողում մենք հիվանդանանք, սավի գլանի։ Երկրորդը, по-моему, մենք մեզի մի կերպ բուժում ենք։ Ջրաշենի բնակիչ Թաթուլ Հարությունյանը մի քանի օր առաջ է վիրահատվել։ Սպիտակի հիվանդանոցից նոր է վերադարձել, վիրակապը փոխելու էր գնացել։ Առանց հիվանդանոցի ոնց կլինի։ Ասենք հələ մենք դանդամ են, բա երեխեքը։ Չէ, ծանր կլինի։ Հիվանդանոցը որ փակեցին, լավ չէ։ Մենք շատ ենք օգտվում հիվանդանոց։ Չէ, դե ասում են, հա, մենք հələ հետ։ Մի քիչ տարիքով ենք, բա երեխեքը որ հիվանդացան գիշերվա ժամի 1-ն, մինչև հասնենք կիրովականի վիճակ կլինի։ Դժվար վիճակ է։ Դե մենք դժվար կլինի մեզ համար, թե դեմ գալու ոչ բան չկա։ Ասենք կիրովականում շատ ինֆեկցիոն հիվանդանոցներ կան, կարելի է այնտեղ տանել։ Ես էդ էլ կա։ Այդ թող մնա մեծ ռայոն ենք։ Այդ ամբողջ մեր սպիտակի ռայոնը դեղից է օգտվում։ Բա այնտեղ կիրովականում շատ ինֆեկցիոն հիվանդանոցներ կան, կարելի է այնտեղ ուղարկել։ Ծննդատունը կարող է Ծննդատուն մեկ հետո մեր ռայոնը շատ մեծ ռայոն է։ 24 գյուղ է մենակ։ 24 գյուղը Այնց կա որ գյուղեն կամը հեռու Լեննագանին կից է, լենդեից կնա կիրովական, մոտ 100 կիլոմետր է, հիվանդի վիճակը ոնց կլինի, առանց հիվանդանոցի։ Ջրաշենի ամբուլատորիայում տնօրենին հանդիպել չստացվեց, նրա գլխավորությամբ աշխատակազմը մեկուսացած է, ամբուլատորիայում աշխատանքը կազմակերպում են Լեռնավանի և Սարամեջի բուժքույրերը։ Ասում են բնակիչներից շատերը քրոնիկ հիվանդություններ ունեն ու հաճախ են ուղեգրվում Սպիտակի բժշկական կենտրոն։ Սպասարկումը մեծ թվով ճիշտ է, մի որոշ մարդիկ կտուժեն, քանի որ սպասարկումը 3 գյուղերի ու 3 գյուղերն էլ մեծ են, սպասարկում են շատ մարդկանց։ Փոխարինել եմ մեր աշխատողներին, իրանք բան են, մեկուսացած են,
Եվ ասենք կատարում ենք պահանջները մարդկանց բնակչությանը սպասարկում ենք, եթե անհրաժեշտ է ուղեգիր ենք տալիս, եթե պետք է դեղորայք ենք տալիս։ Առաջի հերթին Սարամեջի բնակիչը գալիս է Ջրաշեն, ստեղից ուղեգիրը վերցնում է, նոր գնում է Սպիտակ։ Ուղեգիրը հիմնականում սպասարկում է Սպիտակի բժշկական կենտրոնը, բոլորին էլ, 3 գյուղին էլ, իրանց համար շատ դժվար կլինի։ Հիվանդանոցում տեսախցիկներից խուսափողներ եղան, չնայած հասցնելով մեղադրել անհասց է, ասելով թե ուշ ենք եկել, իսկ այ իրենք շտապում էին ինչ-որ տեղ ու ասելիքը շարունակել չցանկացան։ Հիմա արդեն ուշ։ Հիվանդանոցի վիրահատարանի աշխատակիցները երկմտանքի առաջ են կանգնել, որոշման հետ ամբողջապես համաձայն չեն։ Մենք մեր կարծիքն ով հաշվի առնում, ով ոնց կարողանում անեցել անում։ Մենք ով ենք, մենք շատ փոքր մարդ ենք։ Վաղուց եք աշխատում։ 30 տարի արդեն, հենց հիվանդանոցի բացման օրից ես այստեղ աշխատել եմ։ Նրանք լավ կլիներ, որ չլներ համապատասխան տեղեր կա, որ կարողանային սարքեին։ Ուղղակի մեր այս տարածաշրջանի հիվանդները բոլորը ստեղ են սպասարկվում, հիմա չգիտենք ուր կգնան։ Տուժված ժողովուրդ են, դե ոչ բոլորն են կարողանում հասնեն, ասենք Վանաձոր իրանց հիվանդին տեսնելու։ Կարող աստեղից մի համաճաշ վերցնեն գան, իրանց հիվանդին ոտքով նույնիսկ կան տեսնեն, բայց գիրովականով կարա հասնել։ Հիմա էլ չգիտենք ոնց պիտի լինի։ Իհարկե դժգոհում են, որովհետև մարդիկ միջոցներ չունեն հասնեն ուրիշ տեղ բուժման։ Դες դա որ երկրաշարժն եղել է, ու մարդիկ փողոցներում թափած, որ բժիշկը սպասարկի ու անօգնական, ու ասենք արտասահմանցի նվեր էր տվես, այս միակ հիվանդանոցն էր, թե չէ անմարդկային չեք, մենք եք ուզենք մարդկանց օգնել, նույնի կատարման կարող մենք ընկնենք, տանուն եմ 3 փոքր ծնողազուրկ երեխեք եմ պահել, մեծացրել ու սորվան օրը ես տեղից գնամ տուն ու վարակագիրել եմ, դաղդը դա է, թե չէ բոլորս է մարդկային ենք և կուզենք բոլորին օգնենք, բայց որ միակ հիվանդանոցն է, դա է ամենակ։ Ուղղակի որ ունենք, ասենք նման երեխաներ և մեծացած, մի արդեն փոքր երեխեք ու այդ աղետի գոտուց գլուխ բրսցրած, ես իմ ինչ ծանր վշտով ապրած մենակ դա, թե չէ զուտ մարդկային ձևով բոլորս էլ հասած, դուք չեք պատկերցնի, եթե վթար կամ ինչ-որ մի բանը լմա, ինձ ձև ենք մեր անձնակազմը, կազմ պատրաստ, Լամեր Սիսակյանն ասած ոչ, բերեց պատրաստում եք, սկսեցինք, կես ժամ հետո պատրաստ էր, այդ մեր անձնակազմը ամեն ինչի պատրաստ է, ուղղակի լավ չի, չենք որենա, էլի որ թակվեք հիվանդանոցը միայն վիրուսի համար լիներ, գոնե մի էքստրենի դեպքերը սպասարկվեր, մի մասը փակվեր, մի մասը բաց մնար, լավ կլիներ։ Կանե Դավթյանն ասում է, որ մարդկային քայլից չի հրաժարվում, սակայն մտահոգված է անչափահաս երեխաների համար վարակ տուն տանելու համար։ Ես իմ կամքով խոսքի կմնամ աշխատել, ունես չի զուտեն վատ իրավիճակի, որ են փախնենք, էդ էլ չի։ Ուղղակի մի մտածում ենք, որ տուն գնանք, ուր գնանք, որ երեխեքին պետությունն ասում այս պահին իրավիճակի չի, որ ասենք տեղտակ գունե մնանք կան գործի, չենք փախչում, չեմ փախչի աշխատանք, ասորվան շատ դժվար աշխատանք ճարելն էլ, են որ ասմա կյանքի կռիվ, պայքար, դա է, հետո էլ դուզ մնաս ինչ անես։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետն ու բժշկական կենտրոնի տնօրեն Վարդուհի Սիսակյանն աշխատանքային քննարկման մեջ են կապված նոր որոշման հետ։ Սպիտակի բժշկական կենտրոնի տնօրենն աշխատակիցների և բնակիչների դժգոհություններին ի պատասխան ասում է, որ պատերազմի ժամանակ բժիշկներին չեն ընտրում։ Այսինքն հիվանդը դիմում է բժշկին անկախ մասնագիտությունից եւ բժիշկը չի ընտրում այդ հիվանդը կովիդով հիվանդ է, թե սովորական հիվանդ։ Հիմա գերակշիռ մասը ամբողջ աշխարհում, այդ թվում Հայաստանում, այդ թվում Լոռու մարզում սարսափելի շատ են կովիդով հիվանդները։ Այսինքն այն խոսակցությունները ձեր ասած մամուլի եւ այլն, որ քննարկում է, որ Սպիտակի տարածաշրջանում հիվանդների քանակը քիչ են, ինչու՞ն են ուզում Սպիտակի, ոչ ոք երաշխավորված չէ, այսօր կոնկրետ ես երաշխավորված չեմ, որ այսօր կարող եմ կովիդով հիվանդանալ։ Այսինքն ընդամենը երեկոյան խոսակցություն եմ ասում, որ մենք մարզպետարանի հետ կազմակերպեցինք իմ բուժ աշխատողներից մեկը, որը դրսում վարակվել էր կովիդով, ես եթե այս պահին հնարավորություն ունեի ծավալած հիվանդանոցը, իմ բուժ աշխատողին կտեղափոխեի Սպիտակի բժշկական կենտրոն։ Ես չկարողացա օգնություն ցույց տալ, տեղափոխեցի մեր շտապօգնության մեքենայով Սուրբ Գրիգոր Լուսավորիչ։
Հարգելի համաքաղաքացիներ, հորդորում եմ լինել հանգիստ, լինել խաղաղ, պահպանել պարետի որոշումները, բժիշկները պատրաստ են իրենց ծառայությունները մատուցեն։ Կադրային հարցը մարզպետանի հետ քննարկվել է, նկարահանման պահին էլ հենց այդ գործընթացում էին։ Այն բուժաշխատողները, որոնք քրոնիկ հիվանդություններ ունեն, չեն աշխատի։ Պարետի որոշման համաձայն կպահպանվի աշխատատեղն ու աշխատավարձը կվճարվի ամբողջությամբ։ Բժիշկները, ովքեր ուզենան ծառայություն մատուցել կովիդով, իրենք կաշխատեն, ովքեր չեն աշխատի, նորից կտրամադրվի մարդկանց հարկադիր պարապուրտ։ Ես խնդիր չեմ տեսել այդ առումով, ընդհանրապես։ Այո, Սպիտակի բժշկական կենտրոնում բավականին շատ են քրոնիկ հիվանդություններով բուժաշխատողները, քննարկվել է այդ հարցը, հանվել է ցուցակից, որոնք իրենք պետք է աշխատեն, այս պահին էլ նորից այդ գործընթացն են, ովքեր են շաքարային դիաբետով հիվանդները, տարիքային ռիսկի խմբի մեջ հիվանդները, նրանք ներգրավված չեն այս ծառայությունը մատուցելու։ Սպիտակի բժշկական կենտրոնում, պոլիկլինիկական ծառայության և վերականգնողական կենտրոններում միասին 200 աշխատակից կա։ Հիվանդանոցի կազմում է գործում նաև ակնաբուժարանը, որը մասնագիտական հստակ ուղղվածություն ունի և միակն է մարզում։ Ծառայությունն այլ հասցեում կգործվի պոլիկլինիկայի մասնաշենքում, որը հիվանդանոցից հեռու է գտնվում։ Ինչ վերաբերում է մնացած բաներին, մենք իհարկե նախատեսել ենք, հնարավոր է, ասենք, ծննդաբերություն, որը արդեն ծնվում է երեխան, նման դեպքերում բուժօգնություն կցուցաբերվի։ Մենք ունենք մաքուր գոտի, ընդունանի գոտին, որտեղ խիստ անհրաժեշտության դեպքում, իսկ եթե ժամանակ ունի դեռևս ծննդկանը եւ խիստ անհրաժեշտություն, ժամանակը ներում է, որ 15 րոպե հետո հասնի Վանաձորի բժշկական կենտրոն, կգնա այնտեղ կամ որևէ այլ տեղ, Ապարան կամ Երևան կամ չգիտեմ։ Սա մեր բոլորիս պատերազմն է, սա միայն Լոռու մարզինը չի, սա ամբողջ Հայաստանի պատերազմն է եւ մենք մեկս մյուսից օժանդակելով պիտի այս գործը պատվով եզրափակենք։ Առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետից պարզաբանումներ են ակնկալում Սպիտակի տարածաշրջանի բնակիչների դժգոհությունների ու մտավախությունների հետ կապված, ինչպես նաև բուժանձնակազմի։ Վարդանյանի պնդմամբ ցանկացած պահի փոփոխության կարելի է սպասել։ Որովհետև այսօր հստակ մենք ունենք դեպքեր, երբ հիվանդին չենք կարողանում ստացիոնար բուժօգնություն ցուցաբերել մահճակալների պակասության պատճառով։ Հիմա այստեղ գտնվող մնացած բոլոր տեսակի հիվանդները, հիվանդությունների դեպքում կսպասարկվեն Լոռու մարզի մնացած բոլոր առողջապահական կազմակերպություններում։ Մինչև այն պահը չի բացառվում, որ հնարավոր հայր կառաջանա այլ բուժհաստատություն եւս վերածել կորոնավիրուսային հիվանդության, որովհետեւ հիվանդությունը աճում է թվերով եւ մենք ուղղակի պարտավոր ենք մարդկանց փրկել այսքան բան։ Իսկ այստեղ ոչ մի հիվանդ չի մնա առանց բուժօգնության, ոչ մի հիվանդ չի տուժի։ Գոյություն ունի բժշկական ընկերությունում Սպիտակի եւ Վանաձորի եւ Ստեփանավան բոլոր տեղերում շտաբ բուժօգնության ծառայությունները այսօր գերծանրաբեռնված ռիթմով աշխատում են եւ հնարավոր չի, որ միտեղ մի որևէ դեպք լինի եւ մենք շտաբ օգնության ծառայությունով չհասցնենք։ Մարզկենտրոնից Սպիտակի բժշկական կենտրոնը այս պահին 20 րոպեի ճանապարհ է, եթե այդ հաշվարկով նայենք, Երևանի մի ծայրից մինչև կենտրոն դրանից ավելի երկար է տևում եւ շտաբ օգնությունը շատ նորմալ աշխատում է։ Չնայած մենք այստեղ ունենք մեր բոլոր մասնագետները համարյա մնում են աշխատող, որոնք խիստ անհրաժեշտության դեպքում, անկախ նրանից սա կորոնավիրուսային է դարձել թե չէ, մարդուն անօգնական չեն թողնի։ Այստեղ աշխատում է եւ այստեղի թիմը եւ կգա այլ բուժհաստատություններից բժիշկներ կգան այստեղ աշխատելու։ Մինչև Վանաձորի բժշկական կենտրոնի նոր մասնաշենք տեղափոխվել է, բուժծառայություններ մատուցվում էին 2 տարբեր հասցեներում։ Նախկինում այն կոչվում էր թիվ 1 եւ թիվ 2 մասնաշենքեր։ Արդեն նորակառույց Վանաձորի բժշկական կենտրոն տեղափոխվելիս միավորվեցին 2 կառույցները, դառնալով համալիր։ Այստեղ տեղափոխվեց նաև նախկին Նարեկ հիվանդանոցը, մանկական բաժանմունքը։ Վերը նշված նախկին մասնաշենքերում այս պահին որևէ գործողություն չկա։ Դիտարկվել են արդյոք այդ կառույցները, որոնք ամենից շատ սպիտակցիներն են մատնացույց անում։ Վարդանյանը վստահեցնում է։ Իհարկե քննարկվել է։ Այստեղ աշխատող հիվանդանոց է, ապահովված ամեն ինչով եւ թիմով։ Այնտեղ միայն պատերն են, որի համար, որպեսզի մենք կարողանանք հստակ գործող եւ արժանավայել պայմաններ ստեղծել մեր հիվանդ քաղաքացիների համար, մեծ աշխատանք է պետք եւ ժամանակ, որը մենք չունենք այսօր։ Եվ չի բացառվում, որ ընթացքում այնտեղ էլ կարողանանք մենք ծավալենք, եթե այս տեմպերով վիրուսը տարածվի երկրում։ Սպիտակի բժշկական կենտրոնում այս պահին վարչական պատասխանատուները շարունակում են զբաղվել կազմակերպչական հարցերով։
Անետ Կարապետյան, Մհեր Թաթևոսյան, Թղթապանակ։